Բարև ձեզ, եթերում Իրավունք TV-ի լուրերն են, այսօրվա եթերում դիտեք։ Ազգային ժողովի ներսում եւ դրսում պահանջում են կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Կամքն իր աջակցությունը հայտնեց լուսավոր Հայաստանի պահանջին։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը բոյկոտեց կառավարության հետ հարց ու պատասխանը։ Որտեղ է 1.5 միլիարդի հասնող գումարը։ Տիգրան Ուիխանյանի հայտի հարցը հասավ դատարան։ Հորդորում ենք հանրային հեռուստաընկերությանը մնալ հանրային շահերի տիրույթում։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Ազգային ժողովում այսօր քննարկվեց Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից նախաձեռնված Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանին անվստահություն հայտնելու հարցը, որին զուգահեռ ազգային ժողովի շենքի դիմաց ընթանում էր ԼՀԿ-ականների բողոքի ակցիան։ Մարմասները դիտեք տեսանյութում։ Գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականի վերաբերյալ։ Եվ ըստեղությամբ մենք այսօր հավատվել ենք այդ պահանջի աջակցությունը ներկայացնելու, քանի որ այն ոլորտներում, որոնք համակարգվում են Արայիկ Հարությունյանի կողմից, կատարյալ ձախողումների շքերթ է տիրում։ Եվ ինչպես է դա դրսևորվում։ Բուհեր, դպրոցներ, մշակութային հաստատություններ, գիտական հաստատություններ, գիտական կենտրոններ, ամեն ուր արձանագրվում են խնդիրներ, որոնց մասին խոսում են տվյալ ոլորտի պատասխանատունները, անձինք, ուսուցիչներ, դպրոցների տնօրեններ։ Ես նախ ուզում եմ ասել, որ հեղափոխությունից հետո շատ այսպիսի մի մեծ ընկալում կար և ակնկալիք, որ Արայիկ Հարությունյանը պետք է այդ նշանակումներից իրեն լավագույնս դրսևորի։ Եվ իր գործունեությունը ըստեղության սկսվեց կառավարչական գործունեությունը կրթության ոլորտում Երևանի ավականու նախորդ գումարմանը, երբ նա ելքխմբակցության կողմից ներկայացված կրթության, մշակույթի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի անդամն էր, ես ելքխմբակցության ղեկավարը, և այն պահից, երբ հայտարվեց այն մասին, որ նա պետք է դառնա ոլորտի պատասխանատու նախարար, բոլորի համար շատ բնական էր, և շատ բնական էր, երբ նա կամերաների կամ մեկ տեսախցիկի առաջ հայտնվեց մետրոպոլիտենում, երբ աշխատանքի էր գնում որպես նախարար մետրոյով, և բնականաբար այդ կադրը եկավ և անվերադարձ գնաց, այլևս որևէ մեկը հեղափոխությունից հետո մետրոյով չէր երթևեկում իրենցից, փոխվարչապետը կամ այլ անձինք կամերայի առաջ շահուրմա չէին ուտում և ցույց տալիս, թե իրենք ինչքան մոտ են հասարակությանը, և ըստ էության տրվեց ժամանակ, որպեսի Արայիկ Հարությունյանը ոլորտում իրականացնի բարեփոխումներ, որովհետև կրթական ոլորտը բոլորի համար առանցքային նշանակություն ունի, քանի որ մենք հասկանում ենք, թե դա ինչ ներդրում է մեր ապագայի մեջ։ Ավելի քան 2 տարի է անցել, մենք արձանագրում ենք այն ձախողումները, որոնք կան։ Ակնկալում ենք, որ բուհերում կրթության որակը պետք է փոփոխվի։ Ակնկալում ենք, որ բուհերի ինքնավարությունը պետք է կայանա և չպետք է լինեն քաղաքական ներգրավվածություններ։ Մինչև այսօր մենք տեսնում ենք բուհերի հոգաբարձումների խորհրդներում քաղաքական ներկայացուցիչներ, իշխանական պատգամավորներ, մենք տեսնում ենք, թե ինչ գործընթացներ են այնտեղ իրականացվում, ռեկտորներ ընտրելու առումով, ներքին խնդիրներ, և իրավիճակը հասել է այնտեղ, որ Արայիկ Հարությունյանը հակամարտության մեջ է մտել այն մարդկանց հետ, ում նա միջնորդել էր նշանակել կարևորագույն պաշտոնների, ինչպես օրինակ Բոհի նախագահին, և հրապարակավ այսպես առճակատման մեջ է։
Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջին միացավ նաև ազգային արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնությունը, որի ժամանակ բերման ենթարկվեց նախաձեռնության հիմնադիր Վահագն Չախալյանը և կամքական Արթուր Ալեքսանյանը։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Արայիկ, հեռացիր, կարիերիստ, հեշտասեր, դեզերտիր, հեռացիր, Այսօր ազգային ժողովում ճեպազրույցով հանդես եկան ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորները, նրանք անդրադարձան կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի ոչ կորեկտ հայտարարություններին, ապա տեղեկացրեցին, որ բոյկոտում են կառավարության հետ հարց ու պատասխանը։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Քիչ առաջ մենք բոլորս ականատես եղանք, ինչ ասեմ, մի աննախադեպ ցինիզմի իմ պատգամավորական և լրագրողական գործունեության ընթացքում։ Ես երբևէ չեմ տեսել նման նախարդեր, որ կառավարության անդամը ընդամենը իրեն վերագրված օբյեկտիվ քննադատություններին, որ ինքը իր ղեկավարած կամույցը տապալել է իրեն վստահված բոլոր ոլորտները, այդ խնդիրներին ադեկվատ արձագանքելու փոխարեն, քննադատությունը արժանապատիվ ընդունելու փոխարեն,
քննադատությունից հետևություն անելու փոխարեն անցնի մարդկային բարոյական կորեկտության բոլոր սահմանները։ Դրանից ելնելով Վարգավաճ Հայաստանը այս կառավարության հարց ու պատասխանը բոյկոտում է եւ բնականաբար մենք քննարկելու ենք նաեւ մեր հաստաբանների հետ Արայիկ Հարությունյանի լպիրշ եւ անբարոյ պահվածքի նաեւ իրավական գնահատական տալու հարցը։ Հարգելի գործընկերներ, նախ ուզում եմ տեղեկացնել եւ ըստ էության միջև հիմնական հասարակին անդրադառնալը ներողություն հայցեմ այս պայդրությամբ ազգային ժողովի դիմաց հավաքված են մեր երկրում բազմաթիվ քաղաքացիներ, նրանք ներկայացնում են պաշտոնապես դիմաց 4300-ից ավելի քաղաքացիների դիմում խտրանք։ Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս գալու խնդրի մասին է խոսք գնալ, ցավոք չեն կարող այս պայդրության մասնակցել, խոստացել է, որ այդ հարցը կանդրադառնամ, գրավոր անդրադարձել է լրացուցիչ գերակցումներով մեկ անգամ եւս կանդրադառնամ, ցավոքս ամբողջ եւ ունեցող գործընթացի հետ կապված, բայց այն ինչ տեղի ունեցավ րոպեներ առաջ ազգային ժողովի դահլիճում, սա անբարո ըստեյության ձևակերպումներով ելույթ էր, հայտարարություն էր, որը որ ոչ մի բանականության մեջ չի տեղավորվում։ Սա ազգային ժողովն է եւ խորհրդարանը ընդդիմադիր քաղաքական ուժերը ունեն իրավունք, իրավունքները իրացնելու եւ այստեղ տեղի ունենում ըստեյության հարցապնդում Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի հարցերով նախարարի հրաժարականի պահանջի հետ կապված եւ վստահաբար տեսնելով, որ այն հարցապնդման, այն տեքստերը, այն թեզերը, որոնք որ առաջադրում էին ընդդիմության ներկայացուցիչները, նախարարին հունից հանեցին եւ տարան անպատասխանատու հայտարարություններ անելու։ Այս պայդրության Վարգավաճ Հայաստան խմբակցությունը հարց ու պատասխանի այս աշխատանքներին չի մասնակցի, վաղ առավոտյան մեկ անգամ եւս արդեն նախարարի ներկայությամբ մեր պաշտոնական դիրքորոշումը կհայտնենք եւ երկրում բազմ խնդիրները ծառաբերտված այ հենց այս պայդրությամբ այդ ազգային ժողովի դիմաց մի քանի 100 մեր երկրի քաղաքացիներ ամենատարբեր խնդիրների հետ կապված բարձրաձայնում են, չտեսնելով, ականջալուր չլինելով եւ կերծ օրակարգ ձևավորելով փորձում են քաղաքականությունը իրականացնել։ Չի ստացվի ընդդիմությանը լրացնել, չի ստացվի եւ կերծ օրակարգ բերել քաղաքան եւս չի ստացվի։ Ասեք կոնկրետ որ արտահայտել։ Միանշանակ այս նախարարը անելիքներ չունի։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ Արայիկ Հարությունյանը համենայն դեպս պատմության մեջ մնալու է որպես միակ նախարարը կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի ոլորտի պատասխանատու, ով այսպես հպարտությամբ իր աշխատասենյակում տրանսգենդեր էր ընդունում եւ այդ հանդիպման վերաբերյալ պաշտոնական կայքում նախարարության տեղեկատվություն էր տեղադրվում եւ դրանից հետո նույն տրանսգենդերը ոչ պակաս հպարտությամբ նշում էր, որ բավարարված է նախարարի հետ հանդիպումից։ Արայիկ Հարությունյանը պատմության մեջ կմնա որպես միակ նախարար, ով հայ եկեղեցու պատմություն առարկան վերացրեց ուսումնական և կրթական ծրագրերից։ Արայիկ Հարությունյանը պատմության մեջ կմնա որպես նախարար, ով հայ դրականություն առարկայից հայ բաղադրիչը վերացրեց։ Եթե այս կառավարության կազմին եւ խորհրդարանական այս մեծամասնությանը կոմֆորտ է նման նախարարի հետ աշխատանքը շարունակելը, ապա մեզ համար որպես ընդդիմություն բացարձակ անընդունելի է նման օրինակ մասնագետի, այս դեպքում չակերտավոր մասնագետի գործունեությունը հատկապես ոլորտի ղեկավարի պաշտոնում։ Կարծում եմ, որ սրան ավելացնելու ոչինչ չունեն, կրկնում եմ, եթե իրենց համար կոմֆորտ է եւ հաճելի է նման օրինակ տարի հետ շարունակել աշխատել, ապա թող շարունակեն, սակայն մեզ համար բացարձակ անընդունելի է ընդհանրապես Արայիկ Հարությունյան կերպարի որպես ոլորտի պատասխանատու եւ ղեկավար աշխատելու հանգամանքը ինքնին։
Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի Երևանի նստավայրում դատավոր Լիզա Գրիգորյանի նախագահությամբ երեկ կայացավ ազգային ժողովի պատգամավոր Տիգրան Ուրիխանյանի դեմ զինծառայողների կյանքին եւ առողջությանը պատճառված վնասների հատուցման հիմնադրամի ներկայացրած հայցի Անդրանիկ Նիստը։ Ըստ Տիգրան Ուրիխանյանի իրողությունն այն է, որ ավելի քան 2 տարի առաջ զինծառայողների սոցիալական ծառայության ապահովության հիմնադրամում իր նախկին գործընկեր հոգաբարձությունների խորհրդի անդամ Մեսրոպ Մանուկյանը հարցեր բարձրացրել, որ եթե հայտնաբերվել են 53,000, այնուհետև 60,000-ից ավելի իսկ հիմա արդեն ինչպես հայտարարվում է 70,000-ից ավել աշխատատեղեր, ապա ինչու համապատասխան քանակով հազարական դրամներ չեն փոխանցվել հիմնադրամի հաշվին։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Սրանից արդեն ավելի քան 2 տարի առաջ զինծառայողների սոցիալական ապահովության հիմնադրամում իմ գործընկեր, նախկին գործընկեր խորհրդի անդամ Մեսրոպ Մանուկյանը հարց բարձրացրեց։ Եթե հայտնաբերվել են 53,000, այնուհետև 60,000, իսկ հիմա արդեն ինչպես հայտարարվում է 70,000-ից ավելի աշխատատեղեր, ապա ինչու համապատասխանաբար անգամ հազարական դրամ չի փոխանցվում, համապատասխան միլիոն ուրեմն դրամ չի փոխանցվում հիմնական բաժնից։ Դրանից հետո հարցը դարձավ քննարկման, բուրըն քննարկման առարկա, և ինչպես հայտնի է, Մեսրոպ Մանուկյանին հանեցին քննարկման։ Հաճելի պատահականությամբ 2 տարի այդ հարցը բարձրացնելուց հետո, շարունակելուց հետո հանեցին կառավարության որոշմամբ նաև ինձ այդ խորհրդի կազմից, բայց դա այլ պատմության էջերից է։ Եվ այդ ժամանակ հնչեց հարց համապատասխան պահին, որտեղ է շուրջ 800 միլիոն դրամի հասնող գումարը։ Հասկանում եք, չէ՞, որ ամեն ամիս, եթե կա զոր օրինակ 65,000 աշխատատեղ, 65 միլիոն դրամ պետք է մտնի հիմնադրամի հաշվի համարին։ Դա տեղի չի ունենա։ Եվ այն պահին, երբ ես հարցրեցի վարչապետին ազգային ժողովում, ինչ է տեղի ունենում, ինչպես հիշում եք, վարչապետն ասաց հարկավոր է հավաքվել, մեկ անգամ քննարկել, հարցը պարզաբանել լուծել։ Սպասեցինք, ոչ ոք չհավաքվեց, հարցը չքննարկեց, այնուհետև նորից հարց ազգային ժողովում, ինչպես հիշում եք, ձեր խոնարհ ծառայի կողմից վարչապետին, վարչապետն ասաց եկեք հանձնարարենք ՊՎՑ-ին, ՊՎՑ-ն ստուգումներ անի։ Ես սիրով համաձայնեցի և շարունակեցի աջակցել այդ մութ պատմության բացահայտման գործում, ներդնելով իմ համեստ գլուման։ ՊՎՑ-ին որևէ հանձնարարություն չեղավ, հետո ինչպես հայտարարվեց, ՊՎՑ-ն չի կարող ստուգումներ իրականացնել, և հաջորդ իմ հերթական հարցինի պատասխան վարչապետն առաջարկեց ստեղծել ազգային ժողովում քննիչ հանձնաժողով և դարձնել պետության առարկա այդ հարցը։ Եվ ես հավուր պատշաճի ընդունելով վարչապետի առաջարկը շարունակեցի աջակցությունը ցուցաբերել երկրում մութ պատմությունների, կոռուպցիոն հավանական դրսևորումների կամ ժողովրդին պատկանող միջոցների, գումարների անհետացման կամ չգոյացման հետ կապված հարցը ուրեմն պարզաբանելու ու բացահայտելու գործում շարունակելով իմ աջակցությունը, նախաձեռնեցի քննիչ հանձնաժողովի ստեղծումը, և քանի որ դրա համար անհրաժեշտ է առնվազն 17 պատգամավորի, եթե չեմ սխալվում, ստորագրություն, դիմեցի համապատասխանաբար առաջին հերթին հենց վարչապետի քաղաքականությունը, այսինքն Միքայել Խմբակցյանը, այնուհետև նաև Բարգավաճ Հայաստանին և Լուսավոր Հայաստանին։ Բարգավաճ Հայաստանն ու Լուսավոր Հայաստանը ի զարմանս մինչ օրս չեն պատասխանել, ինչը ընդգծում եմ պարակուսանքի տեղիք է տալիս, իսկ Միքայել Խմբակցությունը վարչապետի իսկ առաջարկը, որը ես փորձում էի կյանքի կոչել, մերժեց այն միջոցով։ Դրանից հետո նորից հարց վարչապետին իմ կողմից ազգային ժողովում, ինչ է լինում այդ գումարների, որտեղ են այդ գումարները, ներկայացնում են փաստաթղթեր, ինչպես հիշում եք, պետական թղթեր, ավելի պետական թղթեր, և այսպես, ու բանը հասնում է նրան, որ կառավարության որոշմամբ ինձ հանում են այդ խորհրդի կազմից, հաճելի պատահականությամբ։ Խորհրդի կազմից դուրս գալուց հետո ինձ մնաց ընդամենը հայտարարել նրա մասին, որ իրողությունն այսպիսին է, և եզրակացությունները թողնում են հանրության։ Բայց եկեք ու տեսեք, որ օրերից մի օր հայց ներկայացվեց իմ դեմ պահանջով, ինչպես լսեցիք դատարանում, ուրեմն երկել զրպարտությունը իրականությանը չհամապատասխանող տեղեկությունները եւ այլն։ Ես դες կարող եմ մի քանի ցիտատ բերել, ինչն են պահանջում երկել ազգային ժողովի պատգամավորից։ Զոր օրինակ, ճակերտների մեջ գրկնում եմ հայցային պահանջ հանդիսացող կամ հայցադիմումում ընդգրկված ձևակերպումներ կան, որ որտեղ է 1.9 միլիարդի հասնող գումարը, ինչու այն չի փոխանցվում հիմնադրամ։ Ձեզ պաշտոնապես հայտարարում եմ, դուք կարող եք ծանոթանալ նաև դատարանին ներկայացվող նյութերից, որ այդ թիվը, ինչպես դուք ասացիք,
ես վերցրել եմ, ինչպես հիշում եք, վարչապետի կողմից անձամբ ինձ ազգային ժողովը փոխանցված փաստաթղթից։ Փաստաթղթը վարչապետի աշխատակազմն է ֆիքսել, որ այն պահին 1.9 միլիարդ դրամի հասնող պարտավորություններ կատարված չեն հիմնադրամի նպատակով։ Նյուզեմ լրատվական կայքի ինձ անհայտ, անկախ, այսինքն ուսումնասիրության արդյունքում հրապարակված նյութի համաձայն հիմա այդ գումարները հասել են 3.3 միլիարդի արդեն, եւ նույնիսկ իրենց խմբագրությունը հարցումներ է արել պետեկոմիտների կոմիտեին, թե ինչու չեն հավաքագրում, եթե կա այդպիսի պարտավորություն, մեկը պատասխանել էր, որ ընդամենը 150 միլիոնի հասնող պարտավորություններ են կարողացել իրականացնել, իսկ հավաքագրել իրեն։ Որտեղ են այս գումարները։ Ինձանից պահանջում են հերքել գաղտնիության մասին գլխավոր դատախազությունից ստացված տեղեկությունները։ Այստեղ հարց է առաջանում, եթե որևէ գաղտնիություն այդտեղ չկա եւ չի կարող լինել, այդ թվում հաշվարկվող աշխատատեղերի վերաբերյալ, ապա ինչու է արվել հղում գաղտնիություն։ Եթե գաղտնիություն կա, ապա ինչպես է նույն գլխավոր դատախազությունից տրված հաստատվի հիման վրա ներկայացվում, որ այդուհանդերձ եռամսյակային հաշվետվության մեջ ներկայացվում են բոլոր աշխատատեղերը, հետեւաբար այդտեղ գաղտնիություն չկա։ Եվ վերջապես ինձանից պահանջում են հերքել, ժողովրդի փողը գողացողը պիտի գրի պատասխանատվություն արտահայտություն։ Ուզում եմ հուշել այս որ կողմին, թեպետև վստահ եմ, որ սա հիմնադրամից ինձ հանելը աղմուկն ու աղաղակը ազգային ժողովում բացարձակ ագրեսիվ վերաբերմունքի հանդեպ, դա ուղղակի հետապնդում է այն քաղաքական գործչի նկատմամբ, որը փորձում է բոլոր հնարավոր ձևերով թևերը քշտած աջակցել Հայաստանի Հանրապետությունում բաց թափանցիկ ժողովրդի ու հասարակության համար ակնառու կերպով պետական միջոցների գոյացման, մասնավորապես այդ սեգմենտում եւ դրա բաշխման մեթոդաբանության ու ճանապարհներ։ Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետը հայտարարությամբ էր հանդես եկել իրականության չհամապատասխանող, համարելով այն, որ նույն ֆակուլտետի դեկան ակադեմիկոս Գագիկ Խազինյանը ֆինանսավորվել է Սորոսի բացահասարակության հիմնադրամների կողմից։ Հիշեցնենք, որ հանրային հեռուստաընկերության եթերում Սորոսի հիմնադրամի գործադիր տնօրեն Լալիսա Մինասյանի հարցազրույցի ժամանակ զրուցավար Պետրոս Ղազարյանը հնչեցրել էր նման պնդում։ Հարկ ենք համարում փաստել, որ հիշակառույցի կողմից ֆինանսավորվել են Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի կողմից իրականացվող ծրագրերը, այլ ոչ թե անձինք։ Իրավագիտության ֆակուլտետի եւ Հայաստանում բացահասարակության հիմնադրամների համագործակցությունը ձևավորվել եւ իրականացվել է 1999-ից 2007 թվականներին եւ ուղղված է եղել գիտակրթական գործընթացի արդյունավետության բարձրացմանը։ 2008-ից համագործակցությունը դադարեցվել է նշված կառույցի գործունեության ծրագրային ուղղությունների փոփոխման հետևանքով։ Անթույլատրելի ենք համարում Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի եւ ֆակուլտետի դեկանի անվան շահարկումը ցանկացած դրդապատճառներով եւ հորդորում ենք հանրային հեռուստաընկերությանը մնալ հանրային շահերի տիրույթում, պահպանել լրագրողական էթիկան եւ զերծ մնալ ցանկացած բնույթի տեղեկատվական մանիպուլյացիաներից, մասնավորապես ասված է հայտարարության մեջ։